պատմության եւ այդ ինչ տեղեկություն կա, հաստուկ ու մեր Գագիկ Ծառուկյանի մասնակցության հարցը այդ այդպես կրտուքին ինչ նորություն կարիս բահին է դուրսած։ Այդ մասով ես որևէ տեղեկատվության չեմ տիրապետում, ինչ վերաբերում է հարավեստեղ կրտուքի փաստի հետ կապված, այս բահին ունենք հիմք կոնկրետ Սլավիկ Հարությունովի խոսքը այն մասին, որ այդպես կրտուք չի եղել եւ որ ինքը սայթաքել է ընկերստացել այդ վնասվածքները։ Ես այս բահին այդ տեղեկատվությանն եմ տիրապետում եւ ուշ որևէ բան ասել չեմ կարող, ես Գագիկ Ծառուկյանի մասով որևէ այսպես զարգացում ընթացքը կարգ չկա, ֆակտում եմ, որ եթե լիներ այդ մասը վերապահմիջոցները առաջին։ Ինչպես եղա, որ ուժերը խոսքը փոխեցված, ասում ասում են, որ հարվածել են, Ես ասում եմ, կարող եմ ասել այնքանով, ինչքանով որ թերևս ձեզ նման հետևել եմ մամուլով, այսինքն իր հարցազրույցներով, ինքը ասել է, որ եղել է դեղերի առաջացության տակ, Վիչեսլավ Հարությունովը, որ նաև պատերազմի մասնակից է, կանգուզի է ունեցել, մի խոսքով դրանով է պայմանավորվել, ասել է, որ եղել է որոշակի վիրավորվածություն, լրվածություն, որտեղ բազմաթիվ անգամներ փորձել է կապնվել Գագիկ Ծառուկյանի հետ, Նայր Ազուրադյանի եւ Էդուարդ Բաբայանի միջոցով, եւ անընդհատ չի ստացվել, նախորդին նաեւ Նայր Ազուրադյանն է ասել այդ մասին, որ այն միջոցով փորձել է կապված դատել, ինքը նպատակահարմար չի գտել հարցը զեկուցել Գագիկ Ծառուկյանին, եւ այդպես լարվածություն է որոշակի առաջացել իր մոտ, եւ այդ օրներ բավականին այսպես ժողովի շրջանակներում, երբ խոսություն եղավ, հարցով ինքը կարողացավ դիմել պարոն Ծառուկյանին, պարոն Ծառուկյանը ասում է նախարարին ասաց, որ ուսումնասիրեն փաստաթղթերը, եթե հնարավորություն կա իր տղայի հետ կապված հարցը ուսումնասիրել, որպեսզի ընթացք տա։ Դրանից հետո արդեն առանձնազրույցի խնդրանքով էր դիմել պարոն Ծառուկյանին, եւ այդ զրույցը սկսեց հետաձգվել, իհարկե ես իր հարցազրույցից առաջնորդվելով եմ ասում ես ամեն ինչը, որ բարկացել է, ժողանացել է, այսպես աթոռն է շուրջ տվել ու դրանից վնասվածք է ստացել, ես որպես հիմ ունեմ իր այս հայտարարությունը, իսկ նախորդ հայտարարությունը ինքն ասել է, որ դեղերի ազդեցության տակ է եղել եւ նաեւ որոշակի այսպես աֆեկտի տակ է եղել, ժողանությունը դեռ անցած չի եղել, դրա համար նման հայտարարություն է արել, այս մասին կարծեմ նաեւ խոսքը տանից հնարավոր է ճնշումներ են գործադրել ես պատասխաններով խնդիրները, տեսեք, քանի որ ռիսկի մեջ է իր տղան, այնտեղ կա հստակ ընթացակարգ, որով որ զբաղվում են սպորտի նախարարության մասնագետները եւ այլն, ինքը այդ օրը բարձրացնել է այդ խնդիրը եւ օրենքի օրենքով սահմանված կարգով բնականաբար եթե հնարավորություն լինի, այդ խնդիրները կլուծվեն, բայց սա օլիմպիական կոմիտեի դաշտը չի գործողությունների եւ կա հստակ օրենք, որը սահմանում է զինծառայությունը ցուցակելու հետ կապված հարցերը եւ մնացած բոլոր հարցերը օրենքի Տիկինտոնյան, հնարավոր է, որ կաշառել եք կամ ճնշել եք, որպեսզի հետ կանգնի իր խոսքից։ Ես ես խնդրում եմ, դու կարծում եմ բազմաթիվ հնարավորություններ կունենաք զրուցելու եւ Վիչեսլավ Հարությունովի եւ նրա տիկնոջը, կարծում եմ ես հարցը այսպես